բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ասորվա ծրագիրն է, Ուրուգվայի ներկայացուցիչների պալատը միաձայն կողմաքվյալ ապրիլի 24-ը հայերի դեմ իրականացված ցեղասպանության հիշատակի օր հռչակող օրինագծին, Էրդողանը որոշալա պաշտպանել Արևմտյան Հայաստանը Իսրայելից, բողոքի ակցիաներ սահմանազատում ու ՎՆ չընկցրալ, Արցախին հարցը փակվում է կոնսենսուսով, Արևելյան Հայաստանը Կիպրոս դեսպանատունը պետքնա, ձուլումը վերաձուլումը ու համշենցիկ։ Ուրուգվայի ներկայացուցիչների պալատը մայիսի 14-ին միաձայն հավանություն է տվել ամեն տարի ապրիլի 24-ը հայերի դեմ իրականացված ցեղասպանության հիշատակի օր հռչակող օրենքի նախագծին, վերը պետական սահ հեռուստաու ռադիոալիքներին պարտավորեցնում է ամեն տարի ապրիլի 24-ը միաժամանակ անդրադարձնել հայերի դեմ իրականացված ցեղասպանության թեմային։ Նշումը վերես նախաձեռնությունը սենատի կողմից հավանության ելել արժանացած մայիսի 7-ին։ Դրա հետ էլ, եթե գործադրի կողմից որևէ դիտարկում ինի վեճ, որպես օրենք հրապարակվելու առաջիկա օրերին։ Հավանության արժանացած օրինագիծը իրան միակ հոդվածով սահմանում է վեր ամեն տարվա ապրիլի 24-ը հայտարարում է հայերի դեմ իրականացված ցեղասպանության հիշատակի օր, ռադիոյի ու ՊԵՑ հեռուստատեսության տեսալսողական բովանդակության հեռարձակման, բաժանորդների հետի հեռուստատեսության սեփական ազդանշանները ու հեռուստատեսային ծառայությունները։ Նախագիծը ներկայացրան խորհրդարանականներ Նազմի Կամարգոն, Մարիա Եվգենիա Ռոսելոն, Խուան Մարտին Ռոդրիգես ու Միքայելա Միլգարը։ Պատգամավորներ Պեդրո Ջիզդոնյանը, Կարլոս Վարելան, Ռաֆայել Մենենդեսը, Իվան Պոսադան, Մարիա Եվգենիա Ռոսելոն, Ֆելիպե Ալգորտան, Ուգո Կամարան, Ուբալդո Այդան ու Խուան Մարտին Ռոդրիգեսը մասնակցան խորհրդարանական բանավեճին հոգուտ նախագծի։ Իրանցի ելույթներին վախտը իրանցից մի քանիսը դատապարտ տան են ձևը վերավ Թուրքիայի ժխտողականությունը իրան անպատժելությունը խթանալ Բաքվա հանցագործությունն Հայաստանի ու Արցախի բնակիչների նկատմամբ վերջին տարիներին ներառյալ հայկական մշակութային ժառանգության ոչնչացումը։ Ըստ աղբյուրի երկու պալատների կողմից հաստատված նախագիծը սկսվալա ավետարանական եկեղեցու դոկտոր Գուստավ Վանեսկայանի նախաձեռնությամբ, վերը հրապարակային տրնալյանը ետը ստացալա հայ համայնքի տարբեր հաստատությունների աջակցությունը։ Էրդողանը ասել ավեր, եթե Իսրայելը գործողություններ ՎՆ Չանինգազի հատվածում, ուրեմն տավախ թաուշ թիրախավորելու է նաև օկուպացված Արևմտյան Հայաստանը։ Սրա մասին Էրդողանը հայտարարել է խորհրդարանում իշխող արդարություն ու զարգացում կուսակցության խմբակցության նիստին վախտը։ Ինքը նշել ավեր Անկարան շարունակելու է աջակցել արմատական պաղեստինային համաշարժմանը, վերը Էրդողանի խոսքերը պայքարում է ոչ միայն Իրան հողերի ազատության հետի, այլև պաշտպանում է Անատոլիայի առաջնագիծը։ Միաժամանակ Էրդողանը ընդունել է արդարադատության նախարարության ղեկավար Յոմաս Թունչին ու Թուրքիայի ազգային հետախուզական կազմակերպության ղեկավար Իբրահիմ Քալինին։ Ունցը նշում է Դունյա Թերթը, տատեղի է ունեցել Թուրքիայի ազգայնական շարժում կուսակցության առաջնորդ Դևլեթ Բահչելիի երկրում հեղաշրջման հնարավոր նախապատրաստման մասին հայտարարությունների ֆոնին Երան։ Նախորդին Բահչելին հայտարարած էր, վերդավադրություն է նախապատրաստում հանրապետական դաշինքի դեմ, վերը ներառում է MHP-ն ու արդարություն ու զարգացում կուսակցություն նախագահի գլխավորությամբ։ Հիշեցնենք, վեր Արևմտյան Հայաստանը հայկական քաղաքակրթության հայրենիքն է իրեն, ու բնակչության 3/4-ը հայերն իրեն։ Իսրայելը ձեկ-ձեկի թված Ռուսաստանի Թուրքիայի ուրանց ապօրինի որդի Բաքվին հետ 2020-2023 թվականներին արդեն տիրացալ հայկական հողերին Արցախ, ստեղծելով հակահայկական ու հակաիրանական հզոր պլացդարմ։ Փաստորեն բողոքի ակցիան են Արևելյան Հայաստան Տաուշա սահմանազատում ու ՎՆ չընռավ։ Երեգի հունցու սպսվելի սայլալ հենց սահմանի տեղի է ունեցել համատեղ հանձնաժողովի նիստ, ու վերջապես հայտնի է դրալ այն քարտեզնեն, որոնց հիմա իրա գծվում է սահմանը։ Խոսքը ԽՍՀՄ զինված ուժերի գլխավոր շտաբի 1976 թվականի տեղագրական քարտեզի մասին է։ Արևելյան Հայաստանի վարչապետի աշխատակազմից հայտնում վեր սահմանային գծի վերարտադրումը այս հատվածներում ավարտված համաձայնեցված ստորագրված է, այդ հատվածներում սահմանը համարվում է սահմանազատված։ Սա իրոք նոնսենս է միջազգային հարաբերություններում, բայց Հայաստան ամեն ինչ հնարավոր է։ Կամավորությունը որոշումների կայացման հարցում բացարձակ է։ Տավուշ սահմանազատման գործընթացը կասեցնելի բավական հաջող փորձ կատարած ցուցարարն են հսալն Երևան, այնտեղ խոսում են անօրինական գործընթացը ՎՆ-ների անհրաժեշտության մասին, բայց հիմնական շեշտը տեղափոխվել է Արևելյան Հայաստան իշխանապողության իմպիչմենտի ակնհայտ ապարդյուն ընթացակարգին Երան, ու արդար բողոքը ոչ միայն չկանգնեցրեց երկրի փլուզման աղետալի ընթացքը, այլև դրդալ է իշխանությանը ավելի արագ գործել։ Կառավարությունը պնդում է, որ սահմանը վերարտադրվել է Ալմաաթայի հարչակագրի հիման Իրան, ու գործընթացը պետք է շարունակվի նույն տրամաբանությամբ ու նույն սկզբունքներով սահմանի մյուս հատվածներում։
Ասում չի թավեր հատվածների մասին խոսքը, բայց ակնհայտորեն ոչ օկուպացված հայկական տարածքների մասին։ Հեշտությամբ կարելի է կռահել վերհաջորդը իննեն, այդ Տիգրանաշեն քյարքին վերը նույնպես Ալմա Աթայի հռչակագրի համապատասխան պիտի հանձնվե, որովհետև իրականում ամեն ինչ արմավեճ թակասկածելի քարտեզները ու հռչակագրավ, այլ Հայաստանի սաղ ռազմավարական կետերը Բաքվին հանձնելի հանցավոր դվադրության համաձայն։ Հայաստանը իշխանությանը Ալմա Աթայի հռչակագիրը պետք է միայն մի նպատակով ամբողջությամբ փակ է Արցախի հարցը։ Ու դատելավ նրանից վեբողի ակցիան է մենակ արագացրան հանցավոր դվադրության իրականացումը, իսկ ԵԱՀԿ գործող նախագահային Երևան ու Մինսկի խմբի մասին ուղված պահանջները ներկայացրալ չն, Արցախը հարցը կոնսենսուսով փակվելու է։ Լավրովը, Շոլցը, Բլինքենը ու Նեթանյահուն վկա։ Արևելյան Հայաստանը Կիպրոսի Հանրապետությունը դեսպանատունապետցնա նստավայրի Նիկոսիա։ Կառավարության մայիսի 16-ին նիստի նախագիծը ընդգրկված է չզեկուցվող հարցերի փաթեթի մեջին։ Նախագծին կից հիմնավորման մեջին նշված է վեր Արևելյան Հայաստանը ու Կիպրոսի Հանրապետությունը իր ընկալումը որպես ավանդական բարեկամ երկրն է։ Անցած տասնամյակների ընթացքում Հայաստանն ու Կիպրոսին հաջող վալազարգացնեն ամուր միջպետական հարաբերություններ։ Երկու երկրների միջև ներկայումս էլ քինամապետյուր մակարդակի քաղաքական երկխոսություն կա բազմավոլորտ երկկողմ օրակարգ։ Հայ-կիպրական հարաբերությունների շարունակական զարգացումը ընդգծվել է բարձրաստիճան պաշտոնյաների փոխայցելություններով, լայն իրավապայմանագրային դաշտի ստեղծմամբ երկու երկրների միջև քաղաքական ու տնտեսական ակտիվ երկխոսությամբ, նշված է նախագծի մեջին։ Հիմնավորման մեջին ասվածավեր ներկայում երկու երկրների դեսպանություն են գործման համատեղության կարգով։ Կիպրոս Հայաստանը դեսպանության նստավար Աթենք ու Հայաստան Կիպրոսը դեսպանությունը Մոսկվայում։ 2024 թվականի մարտի 14-ին Կիպրական Անգլիա պաշտոնական հայտագրավ տեղեկացրել է Կիպրոսի նախարարների խորհրդին, 2024 թվականի փետրվարի 27-ին Հայաստան Կիպրոսա դիվանագիտական ներկայացություն պետցնելի որոշման մասին ակնկալիքա վերկստանը Հայաստանը կառավարության համաձայնությունը։ Սրա մասին Կիպրոսը Արտաքին գործերի նախարարը պաշտոնապես հայտարարել է ըստ առնվան մարտի 7-ին Հայաստան կատարած պաշտոնական այցին վախտը։ Կիպրոս դիվանագիտական ներկայությունը նպաստելու է Հայաստան-Կիպրոս հարաբերությունների ավելի զարգացմանը։ Այս ամենի համատեքստում Կիպրոս Հայաստանը դեսպանության պեցանել է Արտաքին գործերի նախարարությունը գտնա նպատակահարմար հինչը համահունչը Հայաստանը Հանրապետության վարած արտաքին քաղաքականությանը ու շահերին, ասվածա հիմնավորման մեջին։ Վերջին տասնամյակներին օկուպացված արևմտյան Հայաստան արագացված ասիմիլացիոն գործընթացի համատեքստում ձուլման դեմ որոշակի պայքարն սկսալ համշենա հայերը, հատկապես իրենց ձախակողմյան հայացքներ ունեցող առաջադեմ ներկայացուցիչներն ու մտավորականներ։ Հունցը հայտնի հայոց լեզվի համշենը բարբարը օկուպացված արևմտյան Հայաստան ՅՈՒՆԵՍԿՕ-ի տվյալների համաձայն անհետացման վտանգի տակ գտնվող լեզուների շարքում է։ Համշենական լեզվի մշակույթի պահպանման նպատակով հալամ 2011 թվականին Պոլիս հիմնվալա Հատիկ միությունը, իսկ 2014 թվականին դարձյալ Թուրքիա սկսվալա հրատարակվել համշենական գորհանդեսը։ Այս աշխատանքներում անգնահատելի մեծ ներդրում ունի համշենահայ մտավորականներից Մահիր Օսքյանը, հյուր մայրենի լեզուն ու մշակույթը պահպանելի միտ վարժանքի տեսանելի նաև Երևանից։ Մխալա հոդվածն է հաճախ ընթարկման վալ ու հրապարակվալ արևմտահայաստանի ու արևմտահայության հարցերի ուսումնասիրության պաշտոնական կայքեջումը։ Վեստերնամիա TV-ի կայքեջում առանց կրճատումների ներկայացումը Մահիր Օսքյանի հերթական ուշագրավ հոդվածը վերի շնորհիվ ակնհայտ է դառնում, վերակուպացված արևմտյան Հայաստան ապրող համշենահայ մտավորականության որոշ ներկայացուցիչներ շարունակում են ինքնության պահպանման ուղղված պայքարը, նորանոր ուղիների միջոցներ որոնում թրքական ձուլման քաղաքականության ընդդիմանալի հետի։ Հոդվածին կարելի է ծանոթանալ Վեստերնամիա TV-ին կայքում։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտի այսքան ընկնախատեսալ շնորակալություն ուշադրության հետի պնդկացիք։